Բարի երեկո, եթերում օր դրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Հակառակորդը կրակի դադարեցման պայմանավորվածությունը խախտել է տարբեր դրամաչափի ռադիկային զինատեսակներից։ Պաշտոնության բանակի առաջապահ զորամասերը ձեռնպահ են մնացել պատասխանատվորություններից։ Ամերիկայի հայկական համագումարի ուղղաբարձությունների խորհրդի համանախագահ Վան Գրիգորյանին ընդունել է նախագահ Բաքու Սահակյանը։ Արցախի ֆրանսիացի բարեկամները Թալիշում ականատես եղան պատերազմի ցավալի հետևանքներին։ Ադրբեջանը այս հարցակմամբ եւս մեկ անգամ ապացուցեց, թե ով է ագրեսորը եւ ով է զոհը։ Ֆրանսուয়া Ռոժբլուանն ու Ռենե Ռոքեն այսօր նաեւ պաշտոնական հանդիպումներ են ունեցել։ Կարոտում են նրանց, ովքեր դեռ չեն եկել կամ վերականգնվող քաղաքի հմայքը։ Մարտակերտն ապրիլին բորբոքված ռազմական գործողություններից հետո ամոքում է վերքերը։ Հարձակվեցին, համոզվեցին մեր հոգու այդ ամրության տեսան, զգացին մեր զինվորի խզախությունը, իսկ երբ արդեն նկատեն, որ իրոք պաշտպանությունն էլ շատ ուժեղանանք չէ, այլոց չեն համարձակվում է վրահարձակը։ Մարատը մարտադաշտում, Դավիթը մրցագորգում, հայրենիքին անձնորաս նվիրվելու քաջության իրական հերոսապատում։ Որ ապրանքը եւ ինչ չափով է թանկացել, հիմնավորը արդյոք թանկացումների մասին է հազանգը։ Մայիսի 23-ի լույս 24-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում իրադրությունը հանգիստ է եղել։ Առաջնային գծի որոշ հատվածներում հակառակորդը կրակի դադարեցման պայմանավորվածությունը խախտել է տարբեր տրամաչափի ռադիկային զինատեսակներից։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը ձեռնպահ է մնացել պատասխանատվորություններից և շարունակել վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Հայ-ադրբեջանական պետական սահմանագոտում այս գիշեր օպերատիվ իրավիճակը հանգիստ է եղել։ Սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում արձանագրվել են ադրբեջանական կողմից տարբեր տրամաչափի ռադիկային զինատեսակներից արձակված հատուկենտ անկանոն կրակահերթեր։ Հայաստանի հանրապետության զինված ուժերը վերահսկում են սահմանային իրավիճակը և վստահորեն իրականացնում առաջադրված խնդիրները։ Արցախում են Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի նախագահ Ֆրանսուয়া Ռոժբլուանն ու Ֆրանսիա-Հայաստան բարեկամության խորհրդարանական խմբի նախագահ Ռենե Ռոքեն։ Նրանց այսօր ընդունել է նախագահ Բաքու Սահակյանը։ Հանդիպմանը քննարկվել են Արցախի և Ֆրանսիայի խորհրդարանների, հասարակական ու քաղաքական շրջանակների միջև կապերի զարգացման առնչվող հարցեր։ Հանդրադարձ է կատարվել նաև Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը և տարածաշրջանային գործընթացներին։ Նախագահ Սահակյանը երախտագիտություն է հայտնել հյուրերին մեր երկրների ու ժողովրդների միջև բարեկամական հարաբերությունների խորացման ուղղությամբ տարվող մեծ և սկզբունքային գործունեության համար, այն որակելով որպես անկեղծ բարեկամության և մարդասիրության օրինակելի դրսևորում։ Հանդիպմանը մասնակցում էին ԼՂՀ ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահրամ Բալայանը, պաշտոնատար այլ անձինք։ Իսկ միջ այդ Արցախի ֆրանսիացի բարեկամներն այցելել են Մարտակերտի շրջան, եղել Մատաղիսում, Թալիշում, հանդիպել են դիրքապահ զինվորների հետ։ Ֆրանսիացի գործընկերներին ուղեկցում էր ազգային ժողովի պատգամավոր Ժաննա Գալստյանը։ Արցախի ֆրանսիացի բարեկամները Թալիշում կրկին ականատես եղան պատերազմի ցավալի հետևանքներին։ Ֆրանսուয়া Ռոժբլուանն ասում է, որ ադրբեջանական ագրեսիայի հետևանքներն իրեն ծանոթ են։ Իր 12 այցերի ընթացքում ավերված շատ բնակավայրերում է եղել։ Կարծում է, որ 94 թվականին կնքված հրադադարի պայմանագրի խախտումը կարող է հիասթափություն առաջացնել բանակցային գործընթացի հանդեպ։ Իրենք գործընկերներով եկել են, որպեսզի տեղում տեսնեն ադրբեջանական նոր ագրեսիայի հետևանքները։ Ադրբեջանը այս հարցակմամբ եւս մեկ անգամ ապացուցեց, թե ով է ագրեսորը եւ ով է զոհը այս հակամարտության մեջ։ Արցախը միայն պաշտպանվում է, ժողովուրդը իրավունք ունի ապրելու ազատ, խաղաղ եւ անվտանգ։ Այդ հետևանքներից ամենացավալին Թալիշի ամայացումն է, ավերակտներ, անխնամայգիներ ու հանկարծ ֆրանսիացիներին ողջունում է գյուղացիներից մեկը։ Զարմացած ֆրանսիացիների հարցը թվում է տեղին, բայց արցախցու համար անտրամաբանական է հնչում։ Հյուրընկալության օրենքը չի խախտում, հրավիրում է, բայց ոչ թե տուն, այլ այգի։ Իսկ ինչի եք դուք մնացել։ Իմ հայրենիքն է, լի սերտը սոզմա վարստեկենա, բայց ոչ մնամ, դուք էլ բարով եք եկել մեր երկիրը։ Սոյե ելի բիվենյու դոնա։ Եկեք կանք բաղը արաղա մարաղա կանդեմ խմեցեք։ Ժվում զենվիտ չէ մա։ Հողից, հողի մեջից։ Ես կիվով եմ ղայ։ Ես կվերադարնամ, բայց ես տե երեխա չեմ բերի։ Ես եսեմ ստեղելի, թե այմ տուննան, է իմ բաղնա, ես ոս թողեմ տակինը։ Բորիս Մեժլումյանի բազմամարդ են տանիքը ադրբեջանական ագրեսիայի հետևանքներից
կյանքով ծրվել է։ Ինքը նախկին զինվորական է մնացել է Թալիշի վերականգնումը տեսնելու հույսով։ Ֆրանսիացի պատգամավորներին ճանաչելով խնդրում է իր ուղերձը փոխանցել Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդին։ Ներցրեք մեր շինեցի կեն։ Երկու անգամ դուրս են եկել այդպես մխտուն էլի ժողովուրդը չի կարելի, չէ՞ թե աշխարհը տենում է։ Չի կարողանում ինչ որ մի բան ձեռնարկի։ Նույն վարվարները ծեր մոտ էլ կան։ Աշխարհը սաղի մանում է դրա մասին, բայց ցուսանում։ Պատգամավորները խոստանում են Թալիշի ուղերձը փոխանցել ՀԱԿ Միսկի խմբի համանախագահող երկրի ղեկավարությանը։ Ռնե Ռուքեն ասում է, որ ռմբակոծությունների ադրբեջանցիների կողմից բնակիչների սպանության հետևանքով տեղահանված Թալիշում Թալիշցու հետ հանդիպումը բացառիկ է ինքնին, ուղերձն առանձնապես։ Ես կարող եմ վստահեցնել եւ Արցախի Ղարաբաղցի ժողովրդին եւ Թալիշի այդ բնակչին, Ֆրանսիան որպես համանախագահ երկիր, Ֆրանսիայի Հանրապետության նախագահ, Ֆրանսիայի Հանրապետության խորհրդարանը, մենք ինքներս խորհրդարանականներս, Ֆրանսուա Ռոժբրանի կողմից ղեկավարվող, նախագահվող Ֆրանսիա-Ղարաբաղ բարեկամության շրջանակը ուշի-ուշով հետևում ենք եւ տեղյակ ենք եւ այս ուղերձը բնականաբար ինքներս պետք է ուղենք մեր բոլոր զրուցակիցներին։ Արցախի ֆրանսիացի բարեկամները ի պաշտպանություն Արցախի իրենց ձայնը բարձրացրել են ապրիլյան ագրեսիայի օրերին, բայց ասում են, որ ավելին անելու համար պետք է գային ու տեղում տեսնեին պատերազմի հետևանքները։ Նրանք եղան պաշտպանության բանակային դիրքերում, որտեղ ապրիլի 2-ից 5-ը թեժ մարտեր են մղվել։ Զրուցեցին ցինցարայողների հետ, տպավորված էին երիտասարդ մարտիկների կամքով։ Ափսոսալի եւ դատապարտելի է այն, ինչ որ տեղի ունեցել ապրիլի 1-ից 2-ի գիշերվա ընթացքում, այսինքն Արցախի վրա հարձակում է եղել Ադրբեջանի կողմից եւ այս առումով ես կուզենայի շնորհավորական ուղերձը հղել Արցախի պաշտպաններին, Արցախի պաշտպանության բանակին, Արցախի զինվորականներին, լինեն դրանք զորակոչիկներ կամ պայմանագրային ծառայողներ հակառակորդի այս հարձակումը դիմագրավելու համար։ Շատ հուզիչ է տեսնել այդ զինվորների, որ այսօր իրենք պաշտպանում են հրադադարից հետո ծնված լինելով իրենց պետությունը, իրենց պետականությունը։ Արդեն Մարտակերտում շրջանի սահմաններում եւ բնակավայրերում ապրիլի սկզբին եւ այսօր տիրող իրավիճակի մասին ֆրանսիացի պատգամավորները զրուցում են շրջվարչակազմի ղեկավար Վլադիկ Խաչատրյանի հետ։ Իրենց տեսածն ու լսածն օգնելու է, որպեսզի կարողանան ավելի լավ բացատրել իրենց իշխանություններին ՀԱԿ Միսկի խմբում ներկայացված դեսպանին իրերի վիճակը։ Արցախի բարեկամները հակամարտության լուծման բանալին գիտեն։ Լեռնային Ղարաբաղը չի կարող դուրս մնալ բանակցություններից, իսկ հակամարտության հանգուցալուծումը պետք է լինի Արցախի ճանաչումը։ Եվ ես կարծում եմ, որ Արցախի ներկայացուցիչները, Արցախի իշխանությունները պետք է անպայմանորեն մաս կազմեն կրկին բանակցություններին, բանակցային կողմ հանդիսանան, որովհետև Արցախի այդ ներկայացուցիչները կամ իշխանությունները չեն կարող բանակցային գործընթացից շարունակել դուրս մնալ։ François moi nous sommes sur cette position. Պես François Rouge-ն այնպես էլ ունի դիկորոշումը, որ այդ լուծումը միայն կարող է լինել Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը ճանաչելու միջոցով, եւ այս միջոցով է, որ վերջնական խաղաղության եւ վերջնական կայունության կարելի է հասնել այս տարածաշրջանում, եւ մենք այդ ուղությամբ եւ մենք այս ուղերձը փորձում ենք հնարավորինս ուղղել մեր զրուցակիցներին։ Լուսինե Ավանեսյան, Հայկ Բաբայան, օր։ Ազգային ժողովի նախագահ Ղարաբաղ-Ֆրանսիա բարեկամության շրջանակի ղեկավար Աշոտ Ղուլյանը ընդունել է Ֆրանսիա-Ղարաբաղ բարեկամության շրջանակի նախագահ, Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Ֆրանսուա Ռոժբլուանի եւ Ֆրանսիա-Հայաստան բարեկամության խմբի նախագահ Ռենե Ռուքեին։ Ողջունելով հյուրերին, խորհրդարանի նախագահը բարձր գնահատել Ֆրանսիա-Ղարաբաղ բարեկամության շրջանակի գործունեությունը, մասնավորապես նրա ղեկավար կազմի կողմից ընդունված որոշումը Արցախ այցելելու եւ անմիջապես տեղում տեղեկություններ ստանալու մտադրությունը։ Ազգային ժողովի նախագահի հետ կայացած հանդիպումից հետո խորհրդարանում ֆրանսիացի պատգամավորների հետ հանդիպումը շարունակվել է Նիստերի մեծ դահլիճում Ղարաբաղ-Ֆրանսիա բարեկամության շրջանակի անդամների, կառավարության ներկայացուցիչների, կրթության եւ մշակույթի ոլորտները ներկայացնող գործիչների մասնակցությամբ։ Արցախի ֆրանսիացի բարեկամները ցանկանում էին այստեղ գալ դեռ ապրիլյան լարվածության օրերին, իրենք են հորդորել մնալ Եվրոպայում եւ այնտեղից պայքարել ընդհանուր նպատակի համար, խոստովանում է Աշոտ Ղուլյանը, թե ինչ են հասցրել այդ ընթացքում, ինքն է մանրամասնում։ Եղել են բազմաթիվ հարցազրույցներ, հոդվածներ լրատվամիջոցներում, եղել է Ֆրանս-Ղարաբաղ բարեկամության շրջանակի կողմից երկու պաշտոնական հայտարարություններ եւ նրանք մշտապես
եղել են այն բոլոր իրադարձությունների հորձանուտում, հատկապես լրատվամիջոցներով, եւ կարծում եմ շատեր այստեղ հիշում են ապրիլի 18-ին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում մեր գործընկերների կողմից այն ելույթները եւ միջամտությունները, որ նրանք ներկայացրեցին Ղարաբաղյան հիմնախնդրի հետ կապված։ Agi de son mieux, mais aujourd'hui on peut être satisfait. Քիչ առաջ խոսեցինք ուրեմն Ֆրանսիա-Ղարաբաղ բարեկամության շրջանակի մասին, որ գործունեություն է տանում, բայց գոհանակությամբ կարող ենք ասել, որ այսօր անդամների թիվը ավելանում է գնալով, ավելի քան երբեք մենք համերաշխ ենք Արցախի հետ եւ հավատացեք, որ Ադրբեջանը մեզ չի կարող լրացնել։ Ես Ղարաբաղցի եմ, Ֆրանսուա Ռոժբլուանի կոչին նաև գործընկեր Ռեներ Ռուքենը միանում։ Ես իշխանությունը Ռոժբլուանը ընդդիմությունն է ներկայացնում, հիշեցնում է Ռեներ Ռուքեն եւ վստահեցնում. Ղարաբաղի հարցում իրենք միակարծիք են, պատգամավորները գաղտնի չեն եկել Արցախ։ Մինչև Ղարաբաղ գալը մենք հանդիպեցինք Արլեմ Դեզիրին, որը Ֆրանսիայի եվրոպական հարցերով պետական նախարարն է, պետական քարտուղարն է։ Իրեն տեղյակ ենք վայր, որ գալիս ենք Արցախ, եւ ինքը մեզ խնդրել է, որ Արցախից վերադառնալուց նորից իրեն հանդիպենք, որպեսզի պատմենք, թե ինչպիսին է իրավիճակը Արցախ։ Ֆրանսիացի պատգամավորներն ընդգծում են վաղուց է հասունացել ոչ միայն բանակցություններին Արցախի լիարժեք մասնակցությունը վերականգնելու, այլև Արցախի Հանրապետությունը ճանաչելու ժամանակը։ Իրենք այդ ուղղությամբ շարունակելու են աշխատել, իսկ Արցախի խորհրդանանի նախագահի Ֆրանսիա կատարելիք այցը, որը ապրիլին էր նախատեսվում եւ հասկանալի պատճառներով հետաձգվեց, կկայանա մոտ ապագայում։ Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Նախագահ Բակո Սահակյանը երեկ ընդունել է Ամերիկայի հայկական համագումարի հոգաբարձությունների խորհրդի համանախագահ Վան Գրիգորյանին։ Ինչպես հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, հանդիպմանն արծարծվել են Արցախի ներքին և արտաքին քաղաքականությանը, հայրենիք Սփյուռք կապերին, ապրիլի 2-ից 5-ը Ադրբեջանի կողմից ցանձազերծված լայնածավալ պատերազմական գործողություններին և դրանց հետևանքներին, տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումների վերաբերող մի շարք հարցեր։ Նախագահ Սահակյանը բարձր է գնահատել Ամերիկայի հայկական համագումարի աշխատանքը, կարևորելով նրա դերակատարությունը Արցախի մշտապես սատարելու և համազգային տարբեր խնդիրների լուծման ակտիվ մասնակցելու գործում։ Հանդիպմանը մասնակցում են ԼՂՀ արտգործնախարար Կարեն Միրզոյանը, Ամերիկայի հայկական համագումարի Երևանյան գրասենյակի տարածաշրջանային տնօրեն Արփի Վարդանյանը, պաշտոնատար Այլ Անձինք։ Նախագահի հետ հանդիպումը լրացնում է մեր այսօրվա շատ հետաքրքիր, շատ ծանր, շատ ցավալի օրը, որտեղ գնացել ենք տարբեր գյուղեր ու տեսել ենք ինչ է վիճակը, ու հանդիպումների ժամանակ այնտեղ կոնգրեսի հետ, Սպիտակ դան հետ կարողանա ճիշտ ներկայացնի այս ամեն ինչը։ Նաև մեր այցով մենք կարողանում ենք ամրացնել մեր կապը Ղարաբաղի հետ և հայ ժողովուրդի հետ, և մի անգամ ևս էլ կարողանանք այդ, ոչ թե մենակ մեր մեջ, Ամերիկայի հայկական համագումարի և Ղարաբաղի միջև, այլ նաև սփյուռքահայության միջև, ու կարողանանք ավելի հստակ խոսել, ավելի ուժեղ խոսել ու ավելի վստահ լինել, որ ամեն ինչը, որ փորձում ենք անել, մենք որպես հայ, թե Ղարաբաղի հայ, թե Հայաստանի հայ, թե սփյուռքահայ, որպես հայ, այդպես ասեմ, որպես հայ, ճիշտ ճանապարհին ենք գնում ու ճիշտ ենք շարժվում, ճիշտ ձևով ենք շարժվում։ Մարտակերտն ապրիլին բորբոքված ռազմական իրադարձությունից հետո ամոքում է վերքերը։ Ժամանակավոր դադարից հետո սկսել են աշխատել կրթօջախները։ Երեխաների մի մասը, ճիշտ է, դեռևս չի վերադարձել հայրենի քաղաք, բայց ինչպես կրթության ոլորտի պատասխանատուներն են ասում, դա պատճառ չէ, որ ուսումնական գործընթացը լիարժեք չկազմակերպվի։ Վերականգնվող քաղաքը, ինչպես մինչ ապրիլյան օրերին, հիմա էլ մարդաշատ է։ Անուշադիր աչքը կոկի ու մաքուր կենտրոնական փողոցներում կարող է եւ չնկատել վերջին ռազմագործողությունների հետքերը, իսկ մարտակերտցիներն ու քաղաքի մշտական այցելունները առաջին հերթին ուշադրություն են դարձնում նրան, որ երեխաները քիչ են, մարդաշատ փողոցներին ոչ համապատասխան։ Մարտակերտի Վարդան Մինասյանի անվան հիմնական դպրոցի տնօրեն Մելսի Դակարդումյանն ասում է, որ երեխաների թիվ նոր օրի ավելանում է, քաղաքում գտնվող ծնողները հավաստիանալով, որ դասերը լիարժեք պարապում են, տարբեր վայրերից վերադարձնում են երեխաներին։ Դպրոցի ուսուցչուհի Քնարմանուկյանը մարտակերտում էր բոլոր օրերին։ Տնօրենի խոսքով ինչ որտեղ կապող օղակ էր առաջնագծի վերածված մարտակերտի և անվտանգ վայրեր մեկնած համակաղակացիների միջև։ Տղա ունեմ զինվոր, ունեմ ամուսին, որ մադաղեսում էր, ունեմ եղբայր, որը նույնպես մադաղեսում է ծառայում, գտել եմ, որ իմ գնալս պետք չի եղել, պետք մնայի իմ
հարազատներից մոտ։ Որցիներից մեկն ուսանող է, վեցամյա Գայանին ուղարկել էր Ստեփանակերտ։ Չէր ուզում, որ 90-ականների պատերազմական օրերին իրապրած վախի զգացողությունն ունենա նաև աղջնակը։ Այն օրերին, երբ Մարտակերտը հրետակոծվում էր, իրավիճակը անկանխատեսելի էր։ Եղել են այնպիսի ռոպեներ, որ չեմ կարողացել տնից դուրս գամ, չեմ հասցրել, մնացել եմ իմ տանս եմ ասել առաջի հարկում։ Աշակերտների մեծ մասը ռազմական գործողությունների առաջին գիշերը Մարտակերտում էր։ Երեխաները խոստովանում են, որ պատերազմի մասին ունեցած գրքային պատկերացումները սրբագրվել են, այլ է նաև վերաբերմունքը ռազմագիտության դասաշամի նկատմամբ, որին պատահաբար ներկա եղանք։ Պատերազմի մասին շատ էինք խոսել, գիտենք հերոսներին, գիտենք տարբեր իրադարձությունների մասին, սակայն մենք մեր մաշի վրա չէինք զգում, թե ինչ է պատերազմը։ Եվ հենց ապրիլի 2-ից հետո ես հասկացա, թե ինչ արհավիրք է այն։ Եթե ասած որ չանից սկսվի, սա կգնա։ Թե գուզ օգնելու սնարյադ թափելու։ Անկեղծ ասած, ես այդքան էլ հավանություն չէի տալիս, որ դպրոցում աղջիկները նույնպես անցնում են նախնական զինվորական պատրաստություն առարկան, բայց արդեն այս պատերազմական գործողություններից հետո ես համոզվեցի, որ դա անհրաժեշտ է բոլորիս, անկախ նրանից պատերազմական գոտում են գտնվում թե ոչ, և աղջիկները նույնպես պետք է սովորեն, թե ինչպես կարելի է զենք քանդել, հավաքել և ինչպես նաև գրակային գործողություններ կատարել։ Ասասների մեջ տարիքին չհամապատասխանող լրջություն կա։ Տաթևի և Դավթի հասակակից Ալեքսանդրա, Մարտակերտի մյուս, Վլադիմիր Բալայանի անվան դպրոցի սան է։ Մենք այս տարի պիտի վարդեն քննություններ տանք, 9-րդ դասարան ավարտում ենք, քննությունների մասին ենք խոսում, բայց ասում ենք խաղաղություն լինի, որ կարենանք մեր ուսումը հաջող ավարտենք։ Փոքրերի համար պատերազմն առաջին հերթին ծնողների, ընկերների հետ բաժանումով է չափվում։ Բոլորն էլ, որտեղ որ ժամանակավորապես տեղափոխվել էին, հաճախել են դասերի, իրենց լավ են ընդունել, բայց կարոտի ու վերադառնալու ցանկությունն ավելի մեծ էր։ Հիմա էլ կարոտում են նրանց, ովքեր դեռ չեն եկել։ Ուզում եմ, որ լրի բնակությունը նորից վերադառնա Մարտակերտ։ Ես կուզենայի, որ հիմա խաղաղություն լիներ, իմ ընկերները բոլորը գային ստեղ, մենք էլի առաջվա նման գայինք դպրոց, ուրախ։ Ուսուցիչներն հիմա անելիք շատ ունեն, առջևում քննաշրջանն է, դպրոցական տարին պիտի փակեն, գործնական անելիքին զուգահեռ ավելի մեծ է պատասխանատվությունը երեխաների հոգեվիճակի համար, յուրաքանչյուր բառ կարող է վնասել, յուրաքանչյուր չստուգված տեղեկություն կարող է ազդել, երեխաներն ավելի զգայուն ու ավելի հասուն են դարձել, գուցե լավ է, որ առջևում արձակուրդներն են, կգնան ճամբարներ, կհանգստանան, կկտրվեն ապրիլյան դաժան իրականությունից ոչ թե պարտադրված, այլ հաճելի նպատակադրմամբ, ասում է ընկեր Քարդումյանը։ Իսկ մինչ այդ դպրոցական վերջին զանգն է, պետք է հասցնեն փոխել բեմագիրը, մեր օրյա հերոսների մասին պիտի պատմեն, ու նաև ապրիլյան պատերազմի ու դրան հաջորդած իրադարձությունների ամենամեծ դասը մատուցեն։ Պետք է մենք ինքներս հույսներս դնենք մեր վրա։ Հարձակվեցին, համոզվեցին, մեր հոգու այդ ամրության տեսան, զգացին մեր զինվորի խզախությունը։ Իսկ երբ արդեն նկատեն, որ իրոք պաշտպանությունն էլ շատ ուժեղ է, նրանք չէ, այլևս չեն համարձակվում մեր վրա հարձակվել։ Սա է Մարտակերտի, Արցախի և ողջ հայության գոյության երաշխիքը, ավարտվող ուսումնական տարվա և 2016 թվականի ապրիլյան դասի գլխավոր եզրահանգումը։ Լուսինա Ավանեսյան, Բենիկ Ղարախանյան, օր։ Ապրիլյան պատերազմը հերոսական եւս մի էջ բացեց Արցախի եւ համայն հայության պատմության մեջ։ Իրենց անձնորած սխրագործություններով այդ հերոսապատումը ուսուսի կերտեցին ժամկետային զինծառայողն աշխարազորը։ Նրանցից շատերը կենդանի հերոսներ են, ապրում են մեր կողքին։ Այս վերջին երկու ամիսները Ալբերտ եւ Լիանա Պետրոսյան ամուսինների համար առավել քան ծանր էին։ Իրենց երկու որդիները, Մարատն ու Դավիթն, այդ ընթացքում գործ ունեին ադրբեջանցիների հետ։ Տղաները հաղթող դուրս եկան, Մարատը մարտադաշտում, Դավիթը մրցագորգում։ Սև Նիվան հայրենիքին ազնորաս նվիրվելու ու քաջության համար։ Ազերի տանկիստների ահուսարսապ դարձած Մարատի մեքենան նվիրել են շահումյանցի բարերարները։ Մեզ դիմավորողը մեր օրյա հերոսն է, Մարատ Պետրոսյանը, կարճատև արձակուրդում էր։ Հանրապետական ու միջազգային տարբեր առաջնություններից Արցախ բերած մեդալները զարդարում են տան անկյուններից մեկը։ Դավիթն ու Մարատը Սանդաուշու մարզաձևում կոպվում են դեռ մանկուց։ Յորրորդն էլ նույնպես հիմի է փոքր, բայց բարավում է, այլամ տեղ չունի գրավոտ, բայց Դավիթ ու Մարատի մեդալներն ու պատվոգրերն է։ Առաջի դասարանից, որ սկսել են բարավել, հավաքել ենք, մինչև 20 տարեկանի սա հավաքածուն են իրացնում։ Ընտանիքում Դավիթն ու Մարատը հասունացան ունենալով առողջ մարմին ու հոգի։
հայրը Ալբերտը Արցախյան ազատամարտի ակտիվ մասնակից է, որդիներն էլ դասերակցեցին հորորինակով։ Հայրենասիրությունը միշտ այդ թեմաները մեր տանը շոշափվել է, միշտ սիրել են իրանք այդ զրուցները, հոր, միշտ ընկերներով գալիս են, ասում են՝ «Պապա, դե պատմի»։ Տիկին Լիանան անկեղծանում է, ապրիլյան լարված օրերին թերահավատորեն էր մոտենում Մարատի ասասներին, որդին կատակասեր է և բնականաբար մայրը սկզբից մեծ ուշադրություն չդարձրեց։ Առաջի երկու օրը խաբար չկար, չէ կարողանում զանգեք, անհասանելի է միշտ։ Դե հետո ինքը զանգեց Մարատը, ասես՝ «Պապա, դե այսպես է, խփեցի տանք»։ Այդ տղա ոնց խփեցիր տանք, մենք էլ ստեղ դե պատկերացում չունեիք, ինչ է կատարվում դիրքերում։ Ասում է, մինչ հայրենիքի պաշտպանության ընդգրկվելը Մարատին դժվար էր հեռացնել համակարգչի առջևից, նրա ամենասիրած խաղը տանկերի որսն էր։ Վիրտուալ խաղը Մարատը կարելի է ասել շարունակեց արդեն իրականում, մարտադաշտում։ Ամեն ինչ սկսվեց ապրիլի առաջին օրերին, սահմանագծի հարավարևելյան մասում։ Առաջինը առանց բան եմ կրակել, շլեմավում, մոռացել եմ դնել։ Կրակել են աչքերից դեմ, որ ձեն բարձր ձեն ունի, արդեն տեղից ականիներից բան աչքերից դեմ սպիտակելը, չեմ տեսել ոնց ուր է դում, ոնց է դում։ Երկրորդը արդեն որդորել եմ շլեմավում։ Առաջինը ասինքն չդիպավ։ Չդիպավ, հա։ Երկրորդը արդեն ոչ լեմավոնը դրել եմ, արդեն սովորական էր, ձեր արդեն գիտեի ոնց է այդ հոնի, ինչ ձեր անում։ Երկրորդը արդեն կրակել եմ, արդեն կպել եմ։ Իրանք էլ են կրակում դեպի ձեզ։ Հա, իրանք արդեն գրադու, համ ինչո կրակում էին մեր վրա, դաժե դիպուկարներին աշխատում։ Եվ այսպես մեկը մյուսի հետևից, ապրիլի 2-ից 5-ն ընկած ժամանակահատվածում Մարատը, ով մինչ այդ հակատանկային կայանքից կրակելու փորձ չուներ, անվրեպ կործանեց թշնամական 5 տանկ և մեկ հետևակի մարտական մեքենա։ 19 տարեկան երիտասարդն այսօր արդեն մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր է, արժանացել է նաև արիության մեդալի ու երկրապահ կամավորների միության հոբելյանական ուշամեդալի։ Դենում ենք էլի մարդիկ արդեն ասում են հենա Մարատը, ոն այսիրաս չեմ ճոգում ինչ հակատամ, արդեն որ ասին, որ ինչ մեզ գործ եմ արել, դեից հասկացա, որ իր լուրջ աշխատանք ես կա։ Լուրջ աշխատանք եմ դատարել։ Մարատը մարտադաշտում, իսկ ավակի եղբայրը վերջերս փայլուն ելույթ ունեցավ քունգ-ֆուի Եվրոպայի առաջնությունում։ Ռինգում Ադրբեջանի հավաքականի ներկայացուցիչների կողմից նախաձեռնած հայտնի միջադեպի գլխավոր հերոսն էլ Դավիթ Պետրոսյանն էր։ Փակագծերը բացում է մեր չեմպիոնը, մինչ ռինգ դուրս գալը նախորդ մենամարտը նույնպես մեր և ադրբեջանցի մարզիկի միջև էր։ Վերջինիս մարզիչների բողոքով մրցավարները հաղթանակը տվեցին Ադրբեջանի ներկայացուցիչին։ Դավիթը նպատակադրվել էր համարժեք պատասխան տալ։ Ասել եմ ես պետք վաշուի ձևով եմ, էլի։ Համ շատ առավելության պտի կրեմ, համ ռինգում խայտարական եմ սրան։ Խոսքի իրան կչում էի, ոտոս դնում միավորա, բան ձեզ բան էի անում, մեր ուսախ հանդում էին, սանք էի ինձ լա չէին ուզգում։ Հետևից ինձ բան ասեցին, միավորեցին։ Ինչ ասեցին, ռուսեր են թե ինձ լեզում։ Ռուսեր, հետո ես մոտի կացա ավելի վատ ինձ ասեցի, ոտեղից ես 21-ը հելա, որ ինձ խպի, խպեցին կիար, արդեն սաղ մտա ռինգի մեջ, կռիվը սկսեց։ Այս օրերի ընթացքում Դավթի օր համար թերևս յուրահատուկ և հաճելի անակնկալներից մեկը տարասխալներով այս բացիկն է, որն ըստ երևույթի գրել է մի երեխա։ Եկել եմ ավտոն բացել, տեսել, որ մի հատ նամակ դրած, գրել է «Լավ ես կռվում, Արման Դավիթ»։ Տարասխաներով, բայց տանց նամակ են գրել երեխեքը, տվել Դավիթին։ Խանութում, փողոցում, թե տանը այս օրերին շնորհավորանքների և բարեմաղթանքների պակաս չեն զգում ընտանիքի հայրն ու մայրը, ինչ խոսք, ազգի պատիվը պահող որդիներ են ծնելու դաստիարակել։ Տղեկը արդեն ամենը իր տեղը, իր հերոսությունները արել են, իր ցույց են տվել, որ կարող են հաղթանակ տանեն, ցույց են տվել, որ կարող են կռվեն, գիտեմ թա ամեն մի ծնող կուզենա այդպիսի տղաներ ունենա, այդպիսի պարծանքը մեզ հետի, մեր ազգի հետի, մեր պետության հետի։ Դավիթը որոշել է մարզաձևում շարունակել պարապմունքները, ցանկություն ունի իր ապագան կառուցել ուժային կառույցներում։ Մարատը դեռ չի կողմնորոշվել մասնագիտության հարցում, ամեն ինչ պարզ կլինի 8 ամսից, զորացրվելուց հետո։ Մեկը Ղարաբաղցին միշտ էլ ազգի զինվոր ա եղել, խոսքի եթե բանակում էլ չի, էլի ինչ որ բան լինի, մենք սաղսել դիրքեր ենք գնում։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր։ Հայտնի բռնցքամարտիկ Վախթանգ Դարչինյանը նրա թիմն Արցախում է և հանդես են գալիս մի շարք նախաձեռնություններով։ Այսօր բռնցքամարտիկն այցելել է դիրքեր, շփվել զինծառայողների հետ, մինչ մեկները Վախթանգ Դարչինյանը կոչով դիմել է համայն հայության ու ամբողջ աշխարհում իր բազմահազար երկրպագուներին, լինել Արցախում ու անձամբ գնահատել Արցախի յուրահատկությունն ու զբոսաշրջային գրավչությունները։ Նպատակս, որ զինվորներ հետ հանդիպեմ, մի քիչ քաջալերեմ,
խոսեմ իրանց հետ։ Քաշ տղաներ են, ճիշտ է։ Շատ զոհեր ենք տվել, դրա համար ուզում եմ իրանց հետ հանդիպեմ, տեսնեմ թե իրանք ոնց են իրանք զգում, մի քիչ խոսանք, այնպես էլ զրույց ենք, քան բան։ Իրանց ոնց որ ասած քաջալեր եմ, տղամարդ տղեկ են։ Բայց նույնպես կոչ կանեմ բոլոր հայերին, որ գան տեսնեն թե ինչ սյուն տեղ է, ինչ լավ տեղ է, հանգիստ եւ հաջելի տեղ է։ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի մոնիտորինգի հանձնաժողովի Հայաստանի պարտավորությունների կատարման հարցով համազեկուցողներ բրիտանացի Ալան Միլը եւ իտալացի Ջուզեպե Գալատին Հայաստան այցից հետո հայտարարություն են տարածել, որում անդրադարձել են նաեւ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությանը, կոչ անելով հետաքննել ապրիլյան պատերազմի ժամանակ տեղ գտած ռազմական հանցագործությունները։ Մեզ տեղեկացրել են վայրագությունների եւ հնարավոր պատերազմական հանցագործությունների մասին, որտեղ են գտել ռազմական գործողությունների բռնկման ժամանակ։ Այդ հաղորդումները պետք է ամբողջովին եւ անկախ հետաքննվեն։ Դասելի է, որ դա արվի Մինսկի խմբի շրջանակներում եւ եթե ապացույցներ լինեն, ապա դրանց պատասխանատուները պետք է լիակատար պատասխանատվության կանչվեն եւ դատապարտվեն հումանիտար եւ մարդու իրավունքների ազգային եւ միջազգային օրենքների համաձայն։ Առանց հետաքննության այս հաղորդումները կշարունակեն կողմերի միջև անվստահության եւ լարվածության աղբյուր լինել։ Ասված է համազեկուցողների հայտարարության մեջ, որը հրապարակվել է Եվրախորհրդի խորհրդանական վեհաժողովի պաշտոնական կայքեջում։ Հայոց ցեղասպանության բանաձևի քննարկման ընթարաջ Երևանում է Բունդեսթագի փոխնախագահը Էդելգարդ Բուլմահը, այսօր այցելել է ձեռնակաբերդի հուշահամալիր, ծաղկեպսակ դրել Սուրբ Նահատակների հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ։ Էդելգարդ Բուլմահը եղել է նաև Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում ծանոթացել հայ ժողովրդի ողբերգությունը փաստող վավերագրերին, գրառում կատարել պատվավոր հյուրերի հուշամատյանում։ Լրագրողների հետ զրույցում Բուլմահը ասել է, որ ցավում է հայ ժողովրդի կրաստարապանքների համար եւ ավելացնում նաև Գերմանիայի պատասխանատվության հարցը։ Մեր խորհրդարանը ջանում է իր պաշտոնական վերաբերմունքն արտահայտել կատարված իրադարձությունների վերաբերյալ եւ այդպես կանխարգելել նույնատիպ հանցագործությունների կրկնությունը, ասել է Բունդեսթագի փոխնախագահը։ Հանրային ծառայությունների եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի եւ Էկոնոմիկայի նախարարության կողմից ձևավորված 3 աշխատանքային խումբ մայիսի 18-ից 21-ն ընկած ժամանակահատվածում դիտանցում են իրականացրել Ստեփանակերտի 76 առևտրային օբյեկտներում առաջին անհրաժեշտության ապրանքի մանրածաղկների, ինչպես նաեւ անբարեխիղճ մրցակցության դեպքերի բացահայտման նպատակով։ Ինչպիսին էին դիտանցման արդյունքները, տեղյակ են իմ գործընկերները։ Աշխատանքային խմբերի կողմից ուսումնասիրվել են բնակչության կողմից առավել պահանջված պարենային եւ ոչ պարենային 37 ապրանքային շուկաների 71 ապրանքատեսակների մանրածախ գները։ Նշենք, որ գների բարձրացման հիմնական պատճառը կապվում է ապրիլյան դեպքերի հետ, ուստի վերլուծության հիմքում նախորդ ամսվա գների տեղաշարժն է։ Դիտանցումների արդյունքների հիման վրա կատարվել է վերլուծություն նաև հունվարի 1-ի համեմատությամբ։ Ապրիլի նկատմամբ մայիս ամսում 71 ապրանքատեսակներից 33-ի մոտ նկատվել է միջին գների նվազում, 11-ը աճել է, իսկ 27-ը մնացել անփոփոխ։ Առավել մեծ 5%-ից բարձր գնանկում է արձանագրվել հաց, բրինձ, պանիր, խոզի միս, հավիձու, բանջարեղեն, բենզին, դիզվառելիք ապրանքային շուկաներում։ Առավել մեծ 5%-ից բարձր գնաճ է արձանագրվել հնդկաձավար ոսպ ապրանքային շուկաներում։ Ընդհանուր առմամբ մայիսում ապրիլի նկատմամբ 71 ապրանքատեսակներից մասով արձանագրվել է 4% գնանկում, իսկ հունվարի նկատմամբ արձանագրվել է 5.3% գնանկում։ Հանրային ծառայությունների եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովը շաբաթվա կտրվածքով գների վերաբերյալ տեղեկություններ է ստանում Հայաստանից, որտեղ եւս արձանագրվել է թանկացում։ Գների թանկացումների վերաբերյալ կատարվել են ուսումնասիրություններ, չնայած որ հնդկաձավար եւ ոսպ ապրանքային շուկաներում չունեն գերիշխող դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտներ, այնուամենայնիվ հանձնաժողովի մասնագետների կողմից տեղում կատարել են ուսումնասիրություններ գնաճը հիմնավորելու նպատակով, որտեղ տնտեսվարողները գնաճը հիմնավորել են ապրանքների ձերբերված գների բարձրացմամբ ըստ ներկայացրած հաշիվ ապրանքագրերի։ Առաջին անհրաժեշտության ապրանքներից բացի օղի եւ ծխախոտ ապրանքային շուկաներում նույնպես թանկացում է արձանագրվել։ Նշենք, որ օղի ապրանքային շուկայում ունեն գերիշխող դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտ Արցախ Բրենդի Կոմպանի Փակ Բաժնետիրական ընկերությունն է եւ դեռևս հունվարին կատարված վերլուծության արդյունքում գերիշխող դիրքի չարաշահում չի հայտնաբերվել։ Ինչ վերաբերվում է ծխախոտ ապրանքային շուկայի
շուկայի թանկացմանը, ապա վերջերս Հայաստանի Հանրապետությունում ակցիզային հարկի մասին օրենքում կատարվել են փոփոխություններ եւ լրացումներ, որով 10%-ով դրույքաչափը ավելացել է, ինչն էլ ազդել է ծխախոտի գնի բարձրացմանը։ Ստեփանակերտից բացի դիտանցումներ են կատարվել նաեւ Ասկերանում եւ Շուշիում։ Գների ընդհանուր մակարդակը Ասկերանում կազմում է 2.1%, իսկ Շուշիում 3.2%, որը հիմնավորվում է ապրանքների տեղափոխման ծախսերով։ Ելնելով ուսումնասիրության արդյունքներից կարելի է եզրահանգել, որ տնտեսական մրցակցության պաշտպանության մասին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենքի անհիմն գների բարձրացում գերշող դիրքի չարաշահում չի հայտնաբերվել։ Աշխատանքային խմբերը դիտանցումները շարունակելու են շրջաններում։ Կառավարության հանձնարարականով Էկոնոմիկայի նախարարությունը հանձնաժողովի հետ համատեղ ուսումնասիրելու է եւ մեկ շաբաթվա ընթացքում տեղեկություններ է ներկայացնելու գազալցակայաններում սեղմված գազի գների փոփոխությունների վերաբերյալ։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Մարտիրոսյան, օր։ Մայիսի 14-ից 21-ը Մոսկվայում անցկացվել է Ուշուի Եվրոպայի առաջնություն, որի մասնակցել են նաև մեր մարզիկները՝ Հայկ Գասպարյան, Վարդգես Մանասյանը։ Երկուսն էլ վերադարձել են հաղթանակով, բերելով ոսկե և արծաթե մեդալներ։ Մարզիկների դիմավորման հանդիսավոր արարողությունը երեք էր Ստեփան Շահումյանի անվան պուրակում։ Արցախցի մարզիկներն ընդգրկվելով Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիայի կազմում մասնակցել են ուշուի Եվրոպայի առաջնությանը, որին մասնակցել է 29 երկիր։ 14 մարզիկից կազմված հավաքական թիմը վաստակել է 2 ոսկի, 7 արծաթ և 1 բրոնզ։ 2 հոգի զբաղեցրեցին ոսկե մեդալ և այդ մեկը մեր հենց արցախցի մարզիկներ, Գասպարյան Հայկը, և դա կրկնվեց 4 տարի առաջ, մենք ևս մասնակցեցինք Հայաստանի հավաքականի տակ Եվրոպայի առաջնության, և ևս Հայաստան ունեցավ 2 ոսկի և 1 արցախի մարզիկներ։ Վարդգես Մանասյանը արծաթե մեդալ է վաստակել, ասում է այս անգամ մրցակիցն ավելի ուժեղ գտնվեց։ Ունեմ նաև աշխարհի առաջնության ժամանակ առաջին տեղ, Եվրոպայի առաջնության առաջին տեղ, այս մրցումը այսպես ստացվեց, երկրորդը գրավեցի։ Հայկ Գասպարյանը եզրափակչում մրցել է ռուս մարզիկի հետ, առաջին անգամ է մասնակցում Եվրոպայի առաջնությանը, չեմպիոնի տիտղոսը հեշտ չի տրվել։ Հաստատ կզնվեմ եմ զինվորներին, ովքեր կանած են հոստում։ Գլխավոր մարզիչը պարտանում է իր սաների հաջողություններով, ասում է՝ մենք պայքարող ազգ ենք, ինչն էլ մեր հաղթանակների գրավականն է։ Մենք պայքարող ազգ ենք, և դա կլինի մարտի դաշտում, և կլինի ռինգում, և կլինի տատամի վրա։ Մեր այդ ֆունկցիաները, որը ձգտում ունի դեպի հաղթանակի, ավելի շատ են, քան մյուս երկրների։ Դրա համար մենք լավ դահլիճ չունենալով, լավ մատեր չունենալով, մենք կարողանում ենք բավականին լավ արդյունք ցուցաբերենք միջազգային հարթակներում։ Մեր մարզիկների հաջողությունները ոգևորության նոր ալիք են հաղորդել Ուշուի ֆեդերացիայի հիմնադիր Կարո Քեբաբջանին։ Յուրաքանչյուր նման պահ ամրապնդում է համոզմունքը. մենք հաղթանակներ պիտի կերտենք բոլոր ուղություններում։ Ղարաբաղն է հիմքը մեր վերջնական հաղթանակին։ Առանց Ղարաբաղի մենք հաղթանակ չունենք ոչ Հայաստանով, ոչ Սպիրկով։ Անանք, որ մեր ամեն ուժերը պիտի կերտրանցնենք Ղարաբաղի մեջ, որ հզոր Ղարաբաղով, հզոր Սպիրկ, հզոր Հայաստան գլա։ Եվ այս դղեկը էդի փաստում են արդեն։ Եվ աշխարհը օրինակ թողարնե, որ Ղարաբաղցին միշտ հայության բադիվը բարձր կբայ։ Գոհար Ռուստամյան, Աշոտ Գասպարյան, օր։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Խաղաղ գիշեր եմ մաղթում եւ մինչ նոր հանդիպում։Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անբավարարություն, երեկոյան ժամերին հնարավոր են կարճատև անձրև և ամպրոպ, վարկյանում 2-ից 7 ամպրոպի ժամանակ հնարավոր է 15-ից 20 մետր ուռկնությամբ հարավ-արևմտյան անգամի, օդի ջերմաստիճանը գիշերը 10-ից 15, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։